Գրոհե Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում Դավիթ անհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը Բարև ձեզ հարգելի հետևորդներ մեր զրուցակիցն այսօր ուսուցչուհի Հասմիկ Գրիգորյանն է Բարև ձեզ Հասմիկ շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար Շնորհակալ եմ ջեմ հյուրընկալության համար Ապրում, աշխատում, արարում եք սահմանամերձ, սահմանապահ Սյունիքում ուսուցչուհի եք Այո Ո՞վ է առհասարակ ուսուցիչը հատկապես սահմանում ապրող, ստեղծող, արարող ուսուցիչը Այսպիսի մի խոսք կա, որ լավ ուսուցիչը բացատրում է կամ ցույց է տալիս, իսկ լավագույն ուսուցիչը հանճարեղ ուսուցիչը պետք է լինի ոգեշնչող երեխաների եւ բնականաբար ուսուցչի կոչումը բոլորս էլ հասկանում ենք եւ դերը եւ առաքելությունը հասարակության մեջ շատ մեծ է որովհետեւ մենք գործ ունենք ամենախոցելի խավի եթե կարելի է այդպես անվանել երեխաների հետ մենք սերունդ ենք կրթում եւ եթե օրինակ բժիշկը կարող է ֆիզիկապես վատ բժիշկը խեղել մարդու օրգանիզմը, լավ ուսուցիչը պետք է մտածի միտքը չխեղելու մասին, մտքով հաշմանդամ չդարձնելու մասին, երեխաներին թևեր պետք է տա, այդ գիտելիքի ջահը, որ ասում ենք վառում եւ տանում ենք այդ ճանապարով, լավ ուսուցիչը պետք է ուղղորդողը լինի, ուղղորդի դեպի լավը, դեպի ճիշտը, այո Եվ ի վերջո լավ հասարակություն ունենալու այդ պատասխանատվությունը դրված է ուսուցիչների ուսերին, ընտանիքի ձեռք ուսուցիչների ուսերին, 2019 թվականին դարձակ տարվա լավագույն ուսուցիչ։ Ինչ պատասխանատվություններ դա ձեզ համար ունենալ այդ կոչումը։ Այդ կոչումը ավելի պարտավորեցնող էր, նախ ընթացակարգը բավականին բարդ էր, փուլային, մենք տարբեր չափորոշիչների միջով անցանք, մինչև արժանացանք այդ կոչմանը շնորհակալագրին եւ դա իսկապես պարտավորեցնող էր, կապան վերադառնալով ես մտածում էի, որ ինչի որ հասել եմ, պետք է բոլոր կարողություններս, ուժերս, գիտելիքներս, տասնապատկեմ, բյուրապատկեմ, որպեսզի ես իսկապես արժանի լինեմ դրան եւ իմ աշակերտների մոտ էլ ես այդ կոչումը վաստակած լինեմ։ Շատ ավելի կարևոր է ինձ համար աշակերտների կողմից տրված բնորոշումը կամ կոչումը։ Ահա։ Այդ դուք այն մարդկանցից եք, որը իր կրթությունը ստացել է, շարունակում է ապրել, աշխատել իր մարզում։ Ինչ խնդիրներ ունի Սյունիքը կամ առհասարակ ուսուցիչը ինչ խնդիր ունի Սյունիքում։ Սյունիքի մարզում այս պահին առաջնահերթ անվտանգության խնդիրն է եւ առհասարակ Հայաստանում հետպատերազմյան շրջանում կյանքը շատ է փոխվել եւ հոգեբանական առումով եւ հենց կոնկրետ անվտանգության առումով բավականին խնդիրներ են ծառացած վերարչեւ լավ ուսուցչի խնդիրը այն է անկախ դասավանդած առարկայից հայնասիրության կայծը բոցավառել աշակերտների մեջ որովհետեւ եթե ունենանք հայնասեր սերունդ իսկ ես տեսնում եմ որ մենք ունենք շատ հայրենասեր շատ զորեղ շատ հիանալի սերունդ ունենք մենք ուսուցչի խնդիրն է բոցավառել այդ հայրենասիրության կայծը իսկ առհասարակ սահմանամերձ բնականաբար իր մտավախությունները եւ մտահոգությունները ունի անվտանգության հարց մարդկանց հոգեբանության բայց ասեմ որ Սյունեցին խրոխտ է Սյունեցին չի ընկճվում չի ընկրկում սկսած մանկապարտեզի տարիքի երեխաներից մինչեւ հասուն տարիքի մարդկանց եթե դիտարկենք Սյունիքում բոլորը անպարտ ոգով են եւ ոչ ոք չի երկնչում անգամ տեսնելով այդ ադրբեջանական դրոշները դրանց կողքով անցնելով մենք գլուխ չենք կախում մենք լավատես ենք շատ բարի ունեք հիանալի մասնագիտություն հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի եք Սյունիքի մարզը հրաշալի գրողներ է տվել մեզ ինչու եք ընտրել այս մասնագիտությունը Ինձ թվում է ԻՑՆ, ինչպես ասում են, ողջ գիտակցական կյանքում երազել եմ մանկավարժ դառնալու մասին, եւ կոնկրետ հայոց լեզու եւ գրականություն, որովհետեւ շատ սիրում եմ մեր լեզուն, եւ խոսքը, բանասերը, խոսք սիրողն է, չէ՞, ինձ համար խոսքը իմ կյանքում եղել է իմ ամենա հզոր զենքը։ Իսկ ինչ վերաբերում է գրականությանը եւ հենց կոնկրետ մեր մարզի գրողներին, պաշտում եմ Ուղակի Համոսահյան, ունեմ
բազմաթիվ հետազոտություններ նվիրված Համոսահյանի ստեղծագործությանը, լեզվական առումներով եմ փորձել բացահայտել, ունեմ կիսաթողած ատենախոսություն Համոսահյանի լեզվական արվեստը, որը ցանկանում եմ, երազում եմ, նպատակ եմ դրել շարունակել, եւ Սահյանի բառ ու բանով մեծացած մարդը չի կարող ամուր կարճաշ չլինել իր հողից։ Ես սահյանական ոգով եմ դաստիարակում երեխաներին, բոլոր գրողներն էլ իհարկե իրենց տեղն ու դերն ունեն, բայց Սահյանի խոսքի, պարզ խոսքի մեծ կշիռը, այդ պարզի մեջ խորը դնելու կարողությունը ինձ համար անգերազանցելի է, գուցե սուբյեկտիվորեն, բայց այդպես է։ Հրաշալի արձակագիր է նաև Աքսել Բակունցի, իհարկե։ Այ հետաքրքիր է, երեխաները, հատկապես սյունեցի գրողներին, երբ որ անցնում եք արդեն Բակունց, Սահյան, իրենք ինչպես են վերաբերվում, ավելի, այսպես ասած, ոգեշնչված են, ավելի հոգեհարած, այո։ Իրենցն են համարում, ասեմ, որ երեխաները, որոնց հետ ես առնչվում եմ, իրենք չեն սպասում, որ ծրագրով օրինա գան հասնեն Սահյանին, Բակունց, իրենք արդեն իսկ ի բնե, ի ծնե դրա մեջ են, դրանով թաթախված են, տողեր են ասում, որոնք անգամ ծրագրում չկան, իրենք չեն սպասում, որ բանը հասնի դպրոցում անցնելուն, համարում են իրենցը եւ համարում են, որ իրենք պարտավոր են ուղակի իմանալ։ Ովքեր են ձեր աշակերտները, կապանում ապրող երեխաները, ովքեր են, եւ կցանկանայիք օրինակ այլ տեղում, մայրաքաղաքում դասավանդեիք։ Ես մայրաքաղաքի կրթական հաստատություններից մեկից ունեցա աշխատանքի առաջարկ 2019 թվականին, այսպես շրընդալից հաջողությունների շրջան էր ինձ մոտ։ Տարվա ուսուցիչ մրցանակաբաշխությունը, ստեղծարար ուսուցիչը, նաև ստացա ուսուցչի որակավորման առաջին տարակարգ, եւ դրանից հետո այսպես հաջողությունները մեկը մյուսի հետևից բերեցի նրան, որ ես նաև աշխատանքի առաջարկ ստացա Երևանից, բայց չցանկացա նախ, իսկապես շատ սիրում եմ իմ բնորանը, իմ բնորանի մարդկանց, եւ հետո իմ կարծիքով Սյունիքի աշակերտները տարբերվում են իրենց մտածողությամբ, իրենց խիզախությամբ, իրենց համարձակությամբ, իրենց ոչ ստանդարտ վիճակներով։ Գուցե ես Երևանում աշխատեմ եւ նույնը տեսնեմ, չեմ տեսել, չգիտեմ, բայց Սյունիքի երեխաները շատ խիզախ են ու համարձակ, իսկ ուսուցչից կրկնակի վարպետություն է պահանջում այդպիսի երեխաներին գոհացում տալու համար։ Եղել է ուսուցիչ, որից դուք ոգեշնչվել եք։ Թերևս եղել են ուսուցիչների հավաքական կերպարներ, ես ամեն մեկից մի բան վերցրել եմ, ամբարել եւ ինձ համար ստեղծել եմ մի կատարելատիպ, որին փորձում եմ հասնել։ Կյանքը սահմանին, հատկապես վերջին շրջանում շատ լարված է իրավիճակը, երեխաների հետ եք շփվում, աշակերտների հետ եք շփվում եւ ամենալավը պատկերացում կունենաք դուք։ Երեխաները անհանգիստ են, վախենում են արդյոք թե ոչ, եւ հասարակությունը ինչպես է արձագանքում լարվածությանը։ Ես հաճախ եմ տալիս ազատ շարադրանքներ երեխաներին, իրենց հոգեբանական վիճակներին ծանոթանալու համար, նաեւ ոչ միայն ստեղծագործական, եւ ասեմ, որ փոխվել է զրույցի խոսքի նյութը, բոլոր երեխաների զրույցները պայքարի մասին են, Արցախի մասին են, Սյունիքը ամուր պահելու մասին են, անգամ երբ որ դիտարկում եմ երեխաների բակային խաղերը, փոխվել է նրանց խաղերի կերպը, նրանք բոլորը բեմադրում են խաղ, որտեղ իրենք ոչնչացնում են թուրքին, մտնոլորտը ընդհանուր փոխվել է, եւ երեխաների դասամիջոցյան զրույցներն անգամ, երբ որ ականջալուր եմ լինում դրանց, լսում եմ, որ խոսքը պայքարելու մասին է, ապրելու եւ արարելու, երկրից չգնալու մասին է, եւ իրենք նաեւ բերում են իրենց ընտանիքների խոսակցությունը, ինչպես ասում են, երեխան ընտանիքի հայելին է, այսինքն իրենց ծնողներն էլ խոսում են այն մասին, որ պետք չէ գնալ, պետք է շենացնել, պետք է հույս ունենալ, ճիշտ պետք է պայքարել, վախի մտնոլորտ բացարձակ չկա, պայքարի մտնոլորտ է կապանում Սյունիքում։ Դուք շատ բան եք տալիս ձեր աշակերտներին, իսկ կան բաներ, որ վերցնում եք իրենցից։ Ես իրենցից վերցնում եմ ամենակարևորը, անսահման եւ անշահախնդիր սեր։ Իմ աշակերտների սերը ես աշխարհում ոչնչի հետ չեմ փոխի, ոչ մի նյութական, ոչ մի բանի հետ չեմ փոխի, մեծ սեր եմ տալիս եւ մեծ սեր եմ ստանում։ Ինչպիսին է ձեր երազած Հայաստանը, ինչպիսին է այն Հայաստանը, որը կցանկանաք տեսնել 10 տարի անց, եւ ինչպիսին են դպրոցները այնտեղ, ուսուցիչների կյանքը ինչպիսին է։ Ձեր հարցից ես ակամա հիշեցի Մրաֆուխենթը, որտեղ Վարդանի երազի մեջ ներկայացվում էր Գալիք Հայաստանի տեսլականը, որտեղ ուտոպիստական գծերով ներկայացվում էր, թե որն է նրա երազած Հայաստանը,
երեխաները դպրոց էին գնում, աշխույժ, ուրախ, գեղեցիկ հագնված, այսինքն դպրոցը պիտի կանչող լինի, պիտի կրթությունը դառնա այնպիսին, որ երեխան հաճույք ստանա դպրոց գնալով, այսպիսի խոսքը լավագույն է համարվում այն ուսուցումը եւ հաջողված, որը երեխային հաճույք է պատճառում։ Այս ուզում եմ, որ մեր կրթական հաստատությունները, մենք ուսուցիչներս եւ համակարգը դառնա այնպիսին, որ երեխաները ուրախ զվարթ կան, Հայաստանում լինի խաղաղություն եւ կայունություն եւ մարդիկ ոչ թե մտածեն այստեղից մազապուրց փախչելու մասին կամ այլ երկրում բախտ ու հաց որոնելու մասին, այլ մտածեն ինչպես շենացնել եւ այդ նախադրյալները լինեն։ Արարող ապրող մարդը վաստակի եւ խաղաղ վայելի իր վաստակը։ Ասում են սղություն կա մասնագետների, հատկապես հայոց լեզվի եւ գրականության մասնագետի, գնալով ակնհայտ է արդեն, որ բարդ է լինելու, գրականության դերը շատ մեծ է աշակերտի կյանքում եւ հատկապես վերջին հարցակումները որոշ գրողների հանդեպ, հասարակության միտումնավոր կազմակերպված հարցակումները ցավալի էին, այդ մասին խոսեցին նաեւ մեր դասախոսներից, այստեղ տաղավարում պարոն Սրապիոնյանը իր անհանգստությունը հայտնեց այդ մասին։ Եթե մենք դադարենք ուսումնասիրել գրականությունը, կարդալ գրականություն, որտեղ կհասնենք, որտեղ է վտանգը, ինչ վտանգներ են մեզ սպառնում եւ արդյոք մենք, եթե անկեղծ լինենք, ունենք ընթերցասեր հասարակություն։ Ընթերցասեր հասարակության կորիզը սկսվում է դպրոցից, երբ որ երեխան սկսում է գիրք բացել, տարաճանաչ դառնալ եւ ընթերցել։ Ես կարծում եմ, որ պետք է աշակերտներին նաև ճիշտ ուղղորդել, որովհետև երեխաները կարդալու մարմաճ շատ ունեն։ Հաճախ են ինձ դիմում աշակերտները՝ գիրք խորուրդ տվեք, կարդաք, բայց ծրագրից դուրս, որովհետև այն ինչ որ ծրագրում կա, իրենք անցնում են, հրաշալի է, մեր դասականներին են, բայց երեխաները պահանջ են զգում գիրք կարդալու եւ պարզապես պետք է նրանց ճիշտ ուղղորդել, թե ինչ կարդան։ Մեր հայ գրականությունը ոչ թե սա ազգային սնափառությունից ելնելով եմ ասում, իսկապես շատ հարուստ գրականություն է եւ համաշխարհային գրականության, եվրոպական գրականության կողքին իր ուրույն տեղն ու դերն ունի։ Մեր գրողները, որոնք թարգմանվել են, մեծ սիրով ընթերցվել են նաեւ այլ երկրների քաղաքացիների կողմից, հետեւաբար պետք է ուղղորդել ինչ կարդալ եւ ինչպես կարդալ, այդ ինչպեսն էլ է շատ կարեւոր եւ ինչու կարդալ։ Ամենամեծ կոչումը, որ կցանկանաք ստանալ որպես ուսուցիչ, որն է։ Ես կարծում եմ, սիրված ուսուցիչ լինելը աշակերտների կողմից ամենամեծ կոչումն է։ Ոչ մի մրցանակ, ոչ մի պարգևատրում, ոչ մի պատվոգիր, ոչ մի թուղթ չի կարող փոխարինել դրան։ Եթե ենթադրենք, ես լինեմ ակադեմիապես հզոր մասնագետ, ունենամ բազմաթիվ փարքի շքանշաններ, գիտական կոչումներ, աստիճաններ, բայց մտնեմ դասարան եւ տեսնեմ, որ աշակերտը որոնող աչքերով չի սպասում ինձ։ Նրան հետաքրքիր չէ իմ ասածը, ես չեմ կարող ինձ համարել հաջողված ուսուցիչ։ Վերջերս ես անցա կամավոր ատեստավորումը բարձր միավորներով։ Այդ համակարգը իհարկե շատ լավ է ներդրված է նրա համար, որ ուսուցիչները զբաղվեն նաև ինքնակրթությամբ, նաև լավ եւ վատ չասեմ, բայց մասնագիտական առումով ավելի պատրաստ եւ ոչ պատրաստ ուսուցիչները զանազանվեն ֆինանսական առումով։ Սա շատ լավ է, բայց մի մտավախություն ունեմ։ Ուսուցիչը կարող է մասնագիտական ասպեկտում հրաշալի դրսևորվել եւ ասենք այդ թեստը կատարյալ գրել, բայց դասարանում նա չկարողանա աշակերտի հետ ճիշտ երկխոսության մեջ մտնել կամ լինել ստեղծագործ ու ստեղծարար։ Յուրաքանչյուր դասը ինձ համար ստեղծագործություն է։ Երբեք նույն թեման, նույն դասարանում ես երկրորդ անգամ նույն կերպով չեմ պարապի, որովհետև դիմացդ նստած աշակերտը նաև թելադրում է, աշակերտակենտրոն դպրոց ենք ասում, ինքը թելադրում է, թե ինչպես պետք է դու քեզ պահես դասարանում։ Որոնք են այն քայլերը, որ մեզնից յուրաքանչյուրը պետք է անի իր ոլորտում, դուք ասեք ձեր ոլորտը, ուսուցիչները, ուսուցչուհիները, որպեսզի հեքիաթի լեզվով ասած մեր խորագրին անդրադառնանք, մեր հավքը նորից ետ գա եւ մեր այգին նորից կանաչի։ Աշակերտներն էլ հաճախ ինձ նման հարցեր են տալիս, ասում են՝ դուք ասում եք, որ ամեն օր պետք է հայրենիքի պետության համար ինչ-որ բան անել, եւ վկայաբերում եմ Նժդեհյան խոսքը, որ ամեն օր քնելուց առաջ մտածի, թե դու ինչ ես արել քո հայրենիքի համար։ Եթե գոնե ինչ-որ բան չենք էլ կարողանում անենք, մենք պետք է լինենք մեր տեղում։ Կոպիտ ասած, չուտենք պետության փողերը, այսինքն եթե ես X գումարով արձատրվում եմ այս դասաժամը
դասավանդելու համար, ես պետք է վաստակեմ դա, ոչ թե ժամ սպանեմ, ոչ թե ուղակի պարզապես այսպես կատարեմ անելու համար, այլ լիովին տրվենք, նվիրվենք մեր գործին, եթե յուրաքանչյուրը իր գործը ճիշտ անի, եւ դա անի անձնական, այսպես նախանձախ ընտրությամբ, անձնական սրտացավությամբ, ամեն մարդ լինի իր տեղում, ամեն ինչ լավ կլինի. Շնորհակալ եմ շատ, Հասմիկ, դուք հրաշալի օրինակ եք, որ լինելով երիտասարդ, խելացի, ապրում եք ձեր մարզում, նվիրված եք ձեր մարզին եւ արարում եք ձեր մարզի համար. Հուսով եմ շատերը օրինակ կվերցնեն ձեզանից. Շնորհակալ եմ շատ. Շնորհակալություն ձեզ. Գրոհե Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Արհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։